Բարև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմադյան Հայաստանի դեսարժան վայրերը, Արցախ համայնքներուն մեջ նոր ծրագիրներ կիրականացվին, բռնազավթված Արեմադյան Հայաստանի մեջ 37 ջեկերու փակման համար բնապահպաններու ներկայացուցած հայ ցեթադարան բարձրացած է, Արցախի խրամորդ քյուղը գվերացարնա բնականոն կյանքին, Ամերիկա Միացյալ Նահանգները Թուրքերու թեմ Մարդենչող Սուրիայի քրդական ջոկատներուն նոր ռազմական օգնություն ուղարկած է։ Ուրմիա լիճը նախորդ տարվա համեմատ նվազած է 30%-ով։ Անոնք փոխեցին Երուսաղեմի թեմքը։ Արեմադյան Հայաստանի Իգտիր Նահանգի Թուզլու ջաքավարի քարանցավներուն մեջ գտնվող աղով թերապիայի կենտրոնի իր թուրերը բացած է այցելուներուն, որտեղ թերգշարունակվին սոցիալական ոլորտի ուսումնասիրությունները։ Այժմ աշխատանքներ կգադարվին այստեղ ավելի շատ հյուրեր ներգրավելու ուղղությամբ։ Քարանցավները կգտնվին աղիլերի վրա, որու բաշարները կփավարարեն երկրի արևելյան շրջանի աղի գարիկները։ Նախադեպված է քարանցավները ներառել առողջապահական զբոսաշրջության մեջ, այսուհետ այնտեղ կարելի է հասնել արևելյան գնացքով։ Աղով թերապիայի կենտրոնը կգտնվի Քետնեն մոտավորապես 80 մետր խորության վրա։ Աշխատանքային այցով Փարիզի մեջ գտնվող Արցախի Հանրապետության նախագահի խորհրդականներ Ազատուհի Սիմոնյանն ու Լուսինե Ղարախանյանը կշարունակեն արդյունավետ և գործնական աշխատանքային հանդիպումները։ Այդ առիթով Ազատուհի Սիմոնյանը քրարում կատարած է իր թիմադեդրի էջին։ Երեք հանդիպեցանք Ֆրանսիայի Փոխական Եկեղեցվո և Հայաստանի միջև համերաշխություն, բարեկորձական Ֆրանսա-Հայ գազմագերբության ղեկավար գազմի հետ, որոնց հետ մեր համագործակցությունը հետ պատերազմյան շրջանեն սկսած մեծ ծափով կշարունակվի։ Այն երկար դարիներ կաշխատի Արցախի մեջ։ Գազմագերբության ծրագիրներն է Արցախի քաղերուն մեջ քնել բնակարաններ, վերանորոգել, գահավորված և նվիրել բազմազավակ ընտանիքներուն։ Ծրագիրը արդեն հաջողությամբ կորձադրված է, հարաճիգային ևս նախատեսված են այն շարունակել։ Գազմագերբությունը իր պատրաստակամությունը հայտնեց քյուղատնտեսական բարեկորձական ծրագիրներու կորձացրման, աշխատանքի դեղերը ստեղծելու և գրթական համագարկին աջակցության մասով, քրաձե Արցախի Հանրապետության նախագահի խորհրդականը։ Բռնազավթված Արեմադյան Հայաստանի մեջ քարաձխով աշխատող 37 չերմոէլեկտրակայաններու փակման գործը բնապահպան ակտիվիստներու և բնապահպանության ասոցիացիաներու կողմէ երկրի նախագահի թեմ բացված դատավարությունը սկսած է։ Պաստապան Իսմայիլ Հակքաթալը, ով նիստեն առաջ հանդես եկած է հայտարարությամբ, նշած է. «Մենք դատական հայց ներկայացուցած ենք 37 ջեկերու աշխատանքը դադարեցնելու համար, քանի որ չերմային գայանները և հանքավայրերը հիվանդություններու պատճառ դարձած են, ինչպես նաև սոցիալական ծախսեր առաջ բերած են և գխթարեն պետության բյուջեն»։ Անկարայի 11-րդ վարչական դատարանին մեջ արդեն սկսած է բնապահպանության համար պայքարող միավորումներու և բնապահպան ակտիվիստներու կողմէ նախագահության թեմ ներկայացված հայցի լսումը։ Արեմադյան Հայաստանի կառավարությունը ողջունելով այս քայլը մոդի գենգայդը վիրատարցություներու զարգացման։ Հրամորդեն տեղահանված կանայք և երեխաները կվերաթարնան քյուղ, լարվածությունը թեթևցած է գսի ասկերանի վարչագազմի ղեկավար Համլետ Աբրեսյանը, քյուղին մեջ կյանքը բնականոն հունով կընթանա։ Շուրջ մեկ ամիս է Արցախը այս քյուղ ադրբեջանցիներու թիրախիներ, խրամորդի ուղղությամբ կրակած էին նաև ականանետեր։ Խրամորդիներուն հատկապես տակնաբի մատնած է այն, որ ադրբեջանական գոմն իրենց թիրքերուն զին տեխնիկա մոտեցուցած էր, մեկ շաբաթ առաջ իր դան փագը խաղաղ բնակիչ վիրավորված է ադրբեջանական ագանի բայթյունեն։ Խրամորդի դպրոցի դնորենը հույս ունի, որ երկու շաբթի հնարավոր գլավերը սկսի թասերը դպրոցի։ Ամերիկյան Փանագը Սուրիայի քրդական ժողովրդական պաշտպանության ջոկատներուն ռազմական օգնություն ուղարկած է, այս մասին հայտնած են թուրքական իշխանամետ լրատվամիջոցները, Ամերիկա Միացյալ Նահանգներու քայլը որակելով որպես աջակցություն ԱՊԵԿ-չության։ Ըստ թուրքական ԶԼՄ-ներու ռազմական օգնության ծավալը կազմած է մոտ 150 փեռնադար մեքենա։ Ուշադրության հրավիրած այն հանգամանքի վրա, որ ամերիկյան մատակարարումները ավելցած են Իրանի գոմ Էրբիլի մեջ ամերիկյան հյուպատոսարանի հրետագոծութենեն ետք։ Հիշեցնենք, որ Սուրիայի քրդական ուժերու հարցով Ոշինգտոնն ու Անկարան ունին լուրջ հակասություններ։ Թուրքիայի զինված ուժերը վերջին տարիներուն քանի մեծ ռազմական գործողություններ իրականացուցած են Սուրիայի քրդական ուժերու թեմ, որու հետևանքով Սուրիայի հյուսիսի մեկ հատվածը փաստացի կգտնվի թուրքական ուժերու զինաքրավման տակ։ Տեղեկության համաձայն Իրանի հյուսիսարևմուտքին գտնվող Ուրմիա լիճը երաշտի պատճառով մեկ տարվա ընթացքին նվազած է մոտ 30%-ով։ Լիճի մակերեսը, որը նախկին ժամանակ կգազմեր 3575 քառակուսի կիլոմետր, հասած է 2324 քառակուսի կիլոմետրի։
Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ լիջին մեջ ջուրի մագարտակի իջածը 63 սանտիմետր, որպես աշխարհի երկրորդ ամենամեծ աղի լիճ հայտնի Ուրմյան գտնվի Արևմտյան Հայաստանի սահմանին մոտ Վանա լիճեն 147 կիլոմետր հեռավորության վրա։ Տեհրանի վարչակազմը նախաձեռնա ձեր երկրի ամենամեծ բնապահպանական նախագիծը՝ ներառյալ Չրար Արաքսկեդեն, որու նպատակն էր վերականգնել լիճի մեջ ջուրի մագարտակը։ Ամերիկյան The Media Line բարբերական Երուսաղեմի թեմքը փոխած հայ խեցեկործները վերնակիրով հոդվածին մեջ պատմած է Քարակասյան ընտանիքի ձեռքով նկարազարդման արվեստի մասին։ Հակոբ Քարակասյան Արևմտյան Հայաստանի Քութահյա քաղաքեն արդակախտած հայերու զարանքներն է, որոնց հաջողած է փրկվիլ 1915 թվականի ցեղասպանութեն են։ Հակոբը Երուսաղեմի մեջ խեցեկործական արվեստի հիմնադիր երեք ընտանիքներն մեկի ներկայացուցիչն է։ Երեք նկարիչները սկսած են միասին աշխատել եւ հայկական կերամիկա արդարացրել Երուսաղեմի մեջ, անոնց մի առաջ այստեղ խեցեկործական արվեստը քոյություն չէ ունեցած։ Ատենգի բացյուլաս հրադարակչության գրախանութին մեջ տեղի ունեցած է հույն բատմապան Ալեքսանդրոս Բեղադասի ասկուասկային փոքրամասնություններ հայերու թեմիրակորձված ցեղասպանության ուսումնասիրություն Քիրքի շնորհանդեսը, որուն մասնակցած է Հունաստանի մեջ Հայաստանի Հանրապետության արդագարգ և լիազոր թեսպան Դիքրան Մգրչյանը։ Թեսպան Մգրչյանը կարևորած է երիտասարդ գիտնականի կողմի առանձնացված այն միտքը, որ ցեղասպանության միջազգային ճանաչումը ոչ միայն կարևորություն ունի պատմական հիշողության և արդարության վերականգնման համար, այլ նաև մարդու իրավունքներու պաշտպանության տեսանկյուն է, և այդ իմաստով ցեղասպանության ճանաչումը այն իրակորձածներու իրավահաջորդներու կողմը միայն կարող է խորհրդանշել դվյալ պետության և հասարակության հասունությունը։ Քիրքին մեջ ուսումնասիրված են հայ ժողովրդի պատմության ցավալի էջերը, ցեղասպանության նախորդած իրադարձությունները և հանգամանքները։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք սիրո մասին չխոսենք ստեղծագործությունը։ Արի այսօր սիրո մասին չխոսենք, արի այսօր լուրս գոսնենք երազենք, կարևոր չէ թե ուր գնանք, ուր գնանք, մտնենք դաշտեր ծաղիկների յուր գնանք, ծաղիկներից դոսորենք մեղմություն, շաղիկներից դոսորենք բարձրություն, աղբյուրներից թող բարձրություն սովորենք, բայց եթե այսօր սիրո մասին չխոսենք, իմ մատները, մատների կետրով խոսեն իմ աչքերը, աչքերի կետ երազեն իմ մատները, մատների կետրով խոսեն իմ աչքերը, աչքերի կետ երազեն։ Տեսարարական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։